23 թվականի սեպտեմբերի 20-ներ թե 21-ներ Մակում տեղի ունեցող անվտանգության խորհրդի նիստը, որտեղ Արարատ Միրզոյանը ասում էր մի բան, Բայրամով իրեն հերքում էր Արարատ Միրզոյանի վարչապետի խոսքերով, ուրիշ բան չեմ ասում ես, թող մենակ դա հիշեն, այն մնացած ձախողումների մասին չեմ ասում։ Եվ երկրորդ հարցը, դիվանագետներն են մեր տարիների փորձառություն ունեցող, իրենք կարող են շատ հանգիստ պատասխանել, հա, պարոն Ռուբիկ Կարապետյանն է այստեղ։ Եվ մնացածն են։ Մի հատ դրվագ ասացիք, Հայաստանի պատմության մեջ այդպիսի խայտառակ դրվագ երբեք տեղի չի ունեցել։ Ես ընդհանրապես մի դրվագ այդպիսի կարևոր ամբիոնում այդպես մերժվել ու հերկվել սեփական երկրի ղեկավարի կողմից հղումներ կատարված լինելով, լուսանկարներով էլ, խոսքի ուղի հղումով էլ, հասկանում եք, ես չեմ զարմանում եմ, ոնց չեն համաչում ես մարդիկ, այսինքն ամոթը ուր է կորել, իմ անկեղծ, էլի եմ կրկնում, դիվանագետները խրամատ են լքել, եպիսկոպոսը կոռուպցիոներ, բանը ինչի անունը, ագենտը, գործակալը, այս լրագրողները քար ու քանդ են արել, սա սահմանները իրենք են ջնջխել, ամեն ինչ, ամեն մարդ ամեն մի բան ունի, լավ, բա դուք ով եք, ով եք, հա, փրկիչներն են, այո, ես մի առիթով ասեմ, թող գնան,